Ayub. Kovaktiye tutelimca parası. Kovaktiye tutelimde dörtçine şanatı tutelim ökeyin eline. Boş bir haraza kan barekan, çıpetki mey kovaktiye tere virali. Yev aveli materim bilimet. Kan mey kyanhin gere. Miyay namusun dedi hamar, asfat vur yevkursa mey marvin kadimeli. Եթե որևէ մեկի հետ ավելի մտերիմ է, քան ձեր գողացի, ձեր ընտանեկան կյանքը կվնասվի, ընկերության պակասը ոչնչացնում է աշխուժությունը և քաղաքությունը կյանքում, երկրորդը լեցուն է գողացի մտերիմ և սիրային արտահայտություններով, և մարդը իրեն միայնակ եսում, դուր է բացում, որ ուրիշը գրավի իր գողացի տերը. Այս հանգամանքը նոր խնդիրներ է ստեղծում զույգերի կյանքում, հաց։ Թվեք գործնական մեթոդներ, ինչպես է հնարավոր մտերմություն և ընկերություն առաջացնել գողակիցների միջև։ Ընդունում եք, որ շատ մարդիկին, իրար հետ մարդիկին կամ, բայց իրար հետ մտերիմ ընկեր չեն, ընդունում եք, չէ։ Ես շատ եմ ընդունում։ Մեր փոքր կարելի է հիշեք, որ ձեր ամենամտերիմ ընկերը կյանքի մեջ ով է եղել, մեր փոքր հիշեք, երևի մեր երկու քրոջ արդեն աչքի առաջ եք բերում։ Այն հարազատ մտերմություն ընկերությունը, որ ունեցել եք մեկի հետ, ով է եղել նա։ Եվ դուք ձեր մտերիմի հետ, որ շատ մտերիմ ընկերեք, ի՞նչ է վարաբերություն։ Ես փոքրուցը, որովհետև մեր փոքր համատարիք էին եղբայր Հովակիմի հետ, անցանիք եղբոր եղբոր հետ, դեկոց անցանիք եղբոր հետ էլ մենք բավական մտերիմ ենք եղել տարիներ, իրար հետ մեր պակի մեջ ապրել ենք, բայց Հովակիմի հետ մենք փոքրուցը հարևանության ժամանակ մտերիմ ընկերներ ենք և խաչկավոր ենք, նա իմ խավորներ, եթե իրաքավոր ենք։ Հիմա, որ հեռու ենք նա Ամերիկա, ես Անգլիա, երբ որ հանդիպում ենք իրար, դեռևս այս նույն մտերմությունը կա։ Ես հանգիստ կարող եմ ամեն ինչ, որ ոչ ոք չեմ ասում, Հովակիմին ասեմ, իմ ճանաչումս։ Նա է նույնպես։ Շատ լավ է ընկերությունը։ Սողոմոնի մասնումն ասում է, մի ընկերություն կա, բարեկամություն կա, որ եղբորից ավելի շատ է կպնում մարդում։ Դուք ամենա հարազատի էլ, որ մտերիմ եք, ինչպես եք վարվում։ Նրամոտ շատ հանգիստ է, նրամոտ ինքները դեկ, ինչ-որ ունեք, իրամոտ դատարկում եք, երբեք չեք աշխատում մի ուրիշ մարդ լինեք, ձեր սխաններն է նրամոտ խոստպանում եք, իրա մտածելակերպը կարդում եք, եթե հանկարծ մեր որոշ բաները ցույց տալիս, որ մեկ ինչ անբնական է, իրան չի դատում, որտեղ հասկանում եք իրան, ձեր գաղտնիքներն եք նրան ասում, հանգիստ կերպով։ Եվ այն ժամանակ, որ նա նեղության մեջ է, դուք ընդեղ միշտ կա, ասում են ուզեցան մի ոգում, որ ամենա լավ պասածությունն անում ընկերի մասին նվերտը։ Մեկ ասավ ընկեր է նա, որ ժամակույցի նման է, ճիշտ ժամանակին քալիսա և ժամանակին երդումա։ Մեկ ասավ ընկեր է նա, որ ուրախություններ և պտպություններ կարողանում եմ իրա հետ իստել։ Բայց գիտեք, ով տարավ էտ նվերը, ով տարավ, մեկը որ ասավ ընկեր է նաև, որ երբ որ ամեն ինչի լքում է, նա իմ կողքից կանգնացել։ Իրավունք ունիմ, որ տրան նվերը դային։ Ընկերությունը որքան լավա, մտերմությունը։ Եվ այսօր այդպես հավատարիմ ընկերներ ինչքան քիչ կան։ Մի մարդ և ինձ ներածել էին, 46 տարի իրար ապրել էին, շատ մտերիմ էին իրար։ Մարդը թերթ էր կարդում, լուրեր ներկարդում, կինը մնագործ էր անում, այսին
că mă raport pe casă. Ieri, martă mi-am gămit în altă noștie în timp. Asta, ai timp, ieri, bolorubin, hamațaine, ai mult mă dațumesc. În voști pe pancerate, pe până pem că, suite, dar e vorin ce mă dațum. Deci, vor că le-am hăt mătării mei, vor aranții, foselui, m-am mers înainte ce mă dațum. Mengișcan, mergul a chisit mătării mei. Եվ ամթյալոր ես տեզինած խիտ բան ասեցի, որ նորից կրկնում եմ, կներեք, որ ես կան կտրուկ եմ ասում, դուք իրավունք չունեք, ոչ մեկ ուրիշ մեկի հետ դեր կողակիցի չապ մտերին լինեք. Նա ձեր ամենամոտիկը, ուրիշները ընկեր ունեցեք, բայ Ձեր կողակիցը պետք է առաջին տեղ ունենա ձեր կյանքի մեջ. Նա է մնում ձեր համար. Նույնիսկ երեխաները գնան, բայց դուք կմնաք իրար համար. Երեխաների մասին ճաշի հետո խոսեմ. Բայց սիրելի եղբայրներ ու իրեր, դուք շատ կարևոր է, որ արժեք տաք ես մտերմության. Երբ որ մտերմություն է լինում, այդ տինը և մարդ իրան մենակ չի զգում. Եվ իրա դատարկություն լեցվում է, և կյանքի համար հաճելի է, և նա զգում է, որ մեկը կա, որ իրա մեջքին կանգնած է, և զգում է, որ ընտանիական կյանքը իրա համար հաճելի է, որովհետև ոչ թե ամուսինի ու կնոջ հետ ապրում, ամենան հարազատ և մտերին մեկի է դամը։ Ես շատ եմ տիրում Աստծո հայրությունը, բայց հայրությունից ավելի շատ Աստծո ընկերությունն եմ սիրում, որ բերետունի։ Իսուս ասաց, դուք իմ ընկերներն եք, դուք իմ բարեկամներն եք, այն որ ունիմ ես տեզի ասամ, ոչ մեկ անձեզանից չթաքցրամ։ Որքան կարևոր է մտերության կապը։ Եվ ինչեր պետք անենք, որ իրարդ մենք մտերին գինենք, ինչեր պետք անենք, երեկ ատ կարևոր պաներ, երեկ ատ կարևոր պաներ, ստեղ չկար տեղ գրվածքի մեջ, ուզում եք ավելացք, առաջի հերթին դու պետք է ամենակ կարևոր տեղը ձեր կողակիցը Հեն ժամը, որ պետք է տաք ձեր կնոչը և հեն մտերմություն ուրիշ մեկին մի տղեք, նա առաջին տեղ ուրիք։ Գիտեք եվ որ եստի ապաշկարան մեկ ոտին դինչ ատալ, ձեր գրավի մուսին, նավի մաչկերին ասաց, եղպար եղպար, ե� կարևորություն, աջողություն։ Եվ ես որոշան, որ հոգևոր կյանքի ամենաբարձրը արժեքը տա։ Եվ այդ պատճառն եղավ, որ եսի շատ աճան։ Արդեն 16 տարեկան եղամ, կարուզում էին 18-ին հովիվ էին։ Սուրբիկի շատ մասեր ոչ իմար, որտեղ հոգևոր կյանքի ինձ համար ամենաբարձր տեղն է բերել։ Շատ արժեքում է, ամեն որ մեկ ժամ ու կես ես համարներ գոց իման։ Ոչ ոք իմ տարիքի իման էք որտեր չերար։ Ուրեմը, այդ իմ աչման պաճար ելա։ Երկորդ մանը, որ ես կինավրա շատ արժեք դրան կողակից է։ Եվ հիման արժեք բետիս վրա, միշտ մատ նոր գիտ կա ընտանիքի մասին, որ շարնակ կարդում եմ, ես կան կարդարումց հետո, ես կան գիտենանումց հետո, հերալս կարիք ունեմ, որ միշտ է թոնիրը վարպայ, արժեք տանեք, առաջի պանսայ,
զրուցկեք իրար հետ։ Քանի կարող եք իրար հետ խոսեցեք։ Լրությունը որքան բարդ բան է, իհարկե ժամանակ կա լրության, այն ժամանակը ուրիշ բան է։ Բայց երբ որ իրար հետ հանդիպում ունեք, մինչև այնտեղ որ կարող եք խոսք ճարեք և խոսեք տարբեր խնդիրների մասին։ Խոսեցեք, ամեն դրկուսը ոգևոր չլինի, ամեն դրկայլը Աստծո խոսքից չլինի, վնաս չունի։ Խոսեցեք դուրերի մասին, մի ֆիլմ նայեք, այդ ֆիլմի մասին խոսեցեք, մի գիրք կարդացեք, գրքի մասին խոսեցեք։ Տարբեր մեթոդների համար, որ երեխաների դասարանության համար կա, խոսեցեք։ Մարդկանց ինչ-որ կարողանաք հասնեք, խոսեցեք։ Օգտավեր խոսակցություններ, զրուցեք իրար հետ, շատ կարևոր է խոսակցության կապը իրար հետ։ Խոսեք, խոսեք, խոսեք։ Նույնիսկ երբեմն էլ մեր խոսքեր կա, որ ձեր համար հաճելի չի, որ ձեր կողակից ասում է, վնաս չունի։ Լսեք, թողեք ասի, հետո ժամանակին որոշ բաներ դուք օգնեք իրան, որ ճշտի։ Բայց մի թողնել, որ նրա գրանը կողք ունա, թողեք ձեր մոտ խոսի, երկուսով իրար է խոսեք։ Երրորդ բանը սա է, որ իրար շատ թարմ և առանձին ժամ տվեք, ժամ տվեք իրար։ Մի կասեք, ես իմ կողակիցի հետ ապրում եմ, միշտ կա է, միշտ կա։ Չէ, ես պայմեր չունեմ, դու պետք է իրան հետ ծրագրեք, որ այս օրը, այս իմ ժամերը մենակ քո հետ եմ ասում։ Ես առաջ, որ ուրիշ իմ կնոջ հետ այստեղ վարվում, նա շատ էր նեղանում։ Ասեմ, միտե կարելի է մարդը կնոջ հետ ծրագրի ժամ մենա։ Ասեմ, այդ իմ, ես իմ ծրագիր շատ լիքնա։ Եթե դու չկաս իմ ծրագրից մեջ լավ տեղը չտիսան, ուրիշները կլսնեն։ Ուրեմն եկ, երեք շաբթի, ժամ 9-ից մինչև 12-ը ես քո հետ եմ։ Ժամն է, նա ասում է չէ, չորեք շաբթի, չորեք շաբթի։ Ըստ դրում իմ, պրոգրամիս մեջ։ Սիրելի նազի հետ ես պետք է ժամ։ Եվ այդ ժամը ուրիշ ոչ մեկին չի տա։ Հիմա իհարկե իրար հետ մենք ճաշենք ուտում, ընթրիք ենք ուտում, հյուր ենք երթում, կոնֆերանս ենք երթում, այդ ժամերը հաշիվ չի, այդ ընդհանուրը, այդ ի սովորական կյանքն է, բայց դուք առանձին և հատուկ ժամեր տվեք ձեր կողմից։ Եվ ուրիշ ոչ մեկ էլ ինձ թողել հետ եմ, յուրաքանչյուրական տեղ չի տեղ, դուք ձեր կնոջը ինչ որ կինն ասում կամ մարդն ասում հարցայինվեք, որտեղ որ սիրում է, գնացեք մեկ տեղ, որ երկուսից համար հաճելի է, բայց մենակ դուք եղեք։ Եվ այդ ժամը դեռ խնդրում է Facebook ու չգիտեմ մոբայլի պատասխան տալ ու դրանք հաշտացրեք, այսինքն շատ բարդ բան է նոր տեխնոլոգիան, հետո խոսամ դրա մասին, մեր բան որ տուները քանդել ավես տեխնոլոգիան, առավոտը վերականում փոխարեն կնոջը սերջ ուրիստակ տեսնեմ Facebook ինչ ան։ Այս ինչ արդեն կնոջ ես գնացել ա Հավայի, կովպե ասում է, տովի ասում է, կպում ա իրակողակիցի կրսին ասում է, դու ինդի այս ինչ ջուղն է չտարար, այդես Հավայի ա գնացում է, ես պայմեր չու առաջի տեղը տվեք նրան, միս ծրագրով գնացեք, եթե ծրագիր չտնեք, այդ ժամը դուք ձեր չեք վերել։ Ես շատերից հարցնում եմ, ձեր կողակիցին ժամ է տարիք ու միշտ միշտ իրա հետ եմ ապրում եմ, ձեր ժամ կամ, ասամ չէ, հատուկ, ընտրված, սպեշալ, ժամ տալիս ես իրան դե ոչ, կենտրոնացած ժամ, նպատակով ժամ, ախար ինչ ասենք իրար, դեն ենքան չեն ասել, որ չեն իմանում ինչ ասել։ Մա դինի մեծ եկեր էր խոսում էր ասպերի, մարդիս էտ գնատիկ ճամբորդություն,
Թեհրանից մինչև Մաշհադ, նրանք որ իմանում են 14 ժամ մեքենայով ճանապարհ։ Ասում է 14 ժամ, բա մեզ պետք 15 րոպե իրար վրա խոսանք։ Խոս չունի խոսանք։ Էդեր ինչ ենք խոսում։ Օդը ամպոտ է։ Թեյ ուտես խմես։ Աստեղ պայն հաց ուտես։ Բենզինը չի վերջացել։ Ինչ աշխատել աշխատում, որ նյութ ճարի, որ երկուսից համար աճելի ինը չկար։ Եվ ասպամանակ տաղապելի ժամն է, պտարձես ես ժողքի մեջ եմ ընտարձով ժամ։ Իմ տեր ասպատ մի տեք կարելի է, հետո ասմայի մնկերոչ ես, որ շատ մտերի մեր կրացում ճամբորդկում։ Եվ չի ուզում քնիկ, հնձսենց խոսում ինք երել։ Եվ որ բաժանվան կասան մնացատ նեց մյուս դանգամ խոսեք։ Եվ իշկան հաճելի է, որ դուք ձեր ուղակիցի է ընկերը, մտերի։ Եթե դուք մտերի չեն է, ձեր խոսկերը նրան չասեք, նա չլսի, նա մի ուրիշ մեկին կճարի, որ իրա խոսկերը նրան լսի։ Հետո այդ ձեր ընտանիքի համար լավ չի։ Շատ դավաճանություններ որտեղաց են գալիս։ Հենց այս մտերմությունների մարդ եւ կին որ իրար մտերիմ չեն, նա մի ուրիշ մեկի հետ ափիսում, կամ մի ուրիշ տեղ որ գործում է գործարանում մտերմանա, նա իրան լավ կլսի։ Իրա խոսքերը իրան լսի։ Նա իրան կասի կամաց-կամաց, մարդիցը, կնոջիցը հեռանում է մի ուրիշ մեկի հետ է մտերմանա։ Եվ հետո ստեղա որ վտանգներ առաջ։ Հիմա եթե վտանգներ այսպես էլ առաջ չկա, հեռախոս կվերցնի իր մամի հետ խոսի, երկու ժամ։ Այն խոսքերը, որ իր ամուսինը չէր լսում, կամ կինը չէր լսում, իր մամին խոսի։ Մամերը ընդեղակ իրան կասի, որ ինչ արա, ինչ մի արա, երես չտաս իրան, այդ բանը այդ ձև արա, ամեն ծրագիրներն են ակ որոշի, որտեղ իր ուղակից իրան չի մտնում։ Այդ դատարկությունը դուք լեցեք եւ համատարցեք, որ երբ որ դուք ձեր մարդի եւ կնոջ հետ մտերիմ ընկերն եք, սա երջանկության ամենակարևոր գաղտնիքն է ընտանիքի մեջ։ Եթե հավատում եք, ասեք ամեն, եւ իմ մեջ կանեք եւ իմ տանս մեջ մեր երկեք։ Այո։ Հալելույա։ Համաձայն եք ես խոսում։